եւ դուրս գալիս, դուրս գա։ Մի վայրկյան, ուղղակի քո ամբողջ հոգով, ոչ թե պատկերացրա, այլ հավատա, Տերը դռան դիքի մոտ կանգնած նայում։ Իր գառները ներսն են, բայց հովիվը դռան դիմաց կանգնած նայում է ամեն մեկիս, ու ասում է, ինքն էլ երկրպագություն անի։ Գիտես, որ քո հետ Հիսուսն էլ է հենց հիմա երկրպագում։ Գիտես, որ Հիսուսը Հովհաննես 4:22-ում ասեց մի կնոջ, ով թշնամի էր, ասեց, դուք երկրպագում եք նրան, որ չգիտեք, բայց մենք գիտենք ում ենք երկրպագում։ Ես ու դու գիտենք, սիրելիս, ում ենք երկրպագում։ Հովհաննես 4:22-ում գրած է, դուք երկրպագում եք նրան, որ դուք չգիտեք։ Մենք երկրպագում ենք նրան, որ գիտենք։ Ես ու դու գիտենք ում ենք երկրպագում։ Ես ու դու գիտենք, որ մեր Տերը ներկայ է, եւ մեր Տերը նայում է, եւ մեր Տերը հետևում է թանկագինս։ Այստեղ հոգու երկրպագություն է։ Մեր Տերը կենդանի Աստված է։ Ես երեկվանից ամեն աղոթքներն եմ լսում եւ Տիրոջ հոգով առաջնորդված մեկը մեկի հետ կապված զգում ենք, բոլորը շեշտում են՝ Տերը ներկայ է, Տերը այստեղ է, Տերը այստեղ է, սիրելիս։ Տերը ամբողջությամբ նայում է իր ժողովրդին։ Դրա համար քո հոգու երկրպագությունը բարձրացրա, հոգով Տիրոջ հետ մեկ դարի, երկրպագի Հիսուսին, ինքը արժանի է։ Հալելույա, երկնային արքա, եկ խոնարհեցնենք մեր գլուխները։ Հայր, մենք քեզ փառք ենք տալու, Տեր, մենք օրհնում ենք քո անունը, Հիսուս, կատարյալ Աստված, քեզ գոհություն ու փառք, Տեր։ Շնորհակալություն, որ դու ներկայ ես։ Շնորհակալ ենք, որ դու դռան դիքի մոտ կանգնած ես, Տեր։ Շնորհակալ ենք, որ դու մեզ հետ երկրպագություն ես մատուցում։ Շնորհակալ ենք, Տեր, որ քո առջև մենք էլ ենք ողջակեզներ ու խաղաղության զոհեր բերում, Տեր։ Շնորհակալ ենք, փառքերի Աստված։ Շնորհակալ ենք, որ պատվել ես քո ներկայությունով։ Շնորհակալ ենք, որ այցելել ես քո ժողովրդին։ Մեր մտնելիս դու էլ մտար, մեր դուրս գալիս դու դուրս ես գալի, Տեր։ Աղոթում եմ ամեն մեկի համար անհատական, Տեր։ Խնդրում եմ ամեն մեկի համար, Տեր, ով դուրս գա ստեղից, Տեր, քեզ հետ գնա, Տեր։ Թող հետ վերադառնա իր տուն, իր ընտանիք, Տեր։ Թող հետ վերադառնա իր առօրյային, Տեր, բայց փոխված արդեն, որովհետև քո հոգու ներկայությունը իր հետ պիտի լինի, Տեր։ Շնորհակալ եմ, Հայր, շնորհակալ եմ քո որդու համար։ Շնորհակալ ենք, Հիսուս, շնորհակալ ենք, Տեր, Գողգոթայի խաչի վրա թափված արյան համար։ Շնորհակալ ենք, որ եկար շատերիս կյանքի մեջ մահվան շողքը առավոտ դարձրիր, Տեր։ Շնորհակալ եմ, Հիսուս։ Մահվան շողքը ընկած էր, Տեր, քո ժողովրդի վրա։ Շնորհակալ եմ, որ գալիս ես, Տեր, լուսավորում ես։ Այո, դու ես լույսը, Տեր։ Դու ես կատարյալ լույսը, քո մեջ ոչ մի խավար չկա, Տեր։